Եկեք մի երկու հատ էլ օրինակ ասեմ, Meager կամ Nower տենց բազմությունների, ու հետո շարունակենք, so more examples. Set C subset 0 1։ Դուք հիշում եք, ես էլ տնայինին էի ապացուցել, որ ինտերիոր չունի։ Հա, is closed with empty interior. Hence nowhere dense. Hence nowhere dense։ Ու կարաս ասենք ամեն 0.1, ամեն n-ից n պլյուս 1 ինտերվալի մեջ մի հատ կանտորը բազմություն վերցնես, դրանց միավորումն էլ կլինի meager։ Ասենք, էլի փոքր բազմություն է ստացվելու։ Մի հատ է ուրիշ օրինակ, էսի միշտ է ճիշտ, ցանկացած մետրիկական կամ տոպոլոգիական տարածության մեջ, so for any metric space X and X of H and for any open set. U, U-ի, սենց ասեմ, ասենք, կարող է բազմությունը meager է, օրինակի համար Q-ն, չէ, ռացիոնալ թվերի բազմությունը, ասեցինք meager է, որտեղ հաշվելի է ամեն կետը nowhere dense էր, հաշվելի է կետ ենք իրար գումարել, դառել է Q։ Q-ի boundary բանը, boundary-ն ո՞նց էր հայերեն, եզրը, Q-ի եզրը ո՞վ է։ Սա ղեռը Q-ի եզրը, չէ, էս եզրի սահմանը։ Ու ցույց կտանք հեսա հայհայա, որ R-ը հաստատ meager չի։ So Q-ն meager է, բայց իրա եզրը meager չի։ Բայց եթե բաց բազմություն ես վերցնում, բաց բազմությունները հատուկ են, իրանց եզրերը միշտ meager են։ Okay, եկեք էդ ասենք, so for any open set U, U-ի boundary-ն միշտ meager չի, nowhere dense։ U-ի boundary-ն միշտ փակ բազմություն է, չէ՞։ Ու ընդամենը պետք է ցույց տես, որ ինքը ինտերիոր չունի։ Ինքնին էս boundary-ն ինտերիոր չունի։ Ինչը ոչ մի boundary ինտերիոր չունի, դե ասենք աշխարհի օրենք, բանը, the boundary of U, որը իրենց ներկայացնում է U-ի փակում հանած։ U is nowhere dense without interior։ With empty interior. That's is closed with empty interior. It's closed with empty interior. It's nowhere dense. It's nowhere dense. Չէ, Q-ի boundary-ն էլ չի։ Այս բազմության U-ի փակումի ինտերիորը U-ն չի։ Հա։ U-ն իր ինտերիորը չի։ Հա, U-ն իր ինտերիորը։ Բա մենք U-ի փակումից հանում ենք սա։ Սաղը չի ինտերիոր։ Okay, նորից եմ ասում, ասենք, եթե վերցնես ball ու ծակես, ասենք ծակել ենք։ Այս ծակած ball-ի ինտերիորը ծակած ball-ն է, չէ, ինքը բաց բազմություն է։ Okay, բայց որ փակես, հետո փակման ինտերիորը վերցնես, փակման ինտերիորը ո՞ր մեկն է, ո՞վ է։ Կետն էլ հետը, չէ՞, ոչ ծակած ball-ը։ Այսինքն ինտերիորի կետերը, U-ի ինտերիորի կետերը, U-ի փակման ինտերիորի կետերը ավելի շատ են, այս, okay, so why is this true? Why? Typically, interior of U is not equal to interior of U. Okay, այսինքն էսի մի հատ ֆիքսենք, որ սենց բան չկա։ Այն կետերը, այն բազմությունները, այն բաց բազմությունները, որոնց համար իստեղ հավասարություն է, դրանք կոչվում են regular open set, դրանք հատուկ անուն են իրենց համար։ Okay, այսինքն օրինակ ծակած դիսկը regular չի։ Դա նույն բացությունը ուղղակի նրան չէ օգտագործում, որ ասենք եզրը U-ն պիտի ուղղակի U պարունակ, ասենք։ Այդ պիտի օգտագործենք, հա։ Հենց այդ է, չէ՞։ Ըստ էության, ու փաստացի եզրի կետի, եթե ինչ-որ ինտերիորի կետ, եթե եզրի ինտերիոր ունենա, ուրեմն մի հատ էս կետ կա, ոնց որ այդ կետը մի հատ շրջակայք ունի, որ սա ինտեր բանի կետ է, չէ՞, եզրի։ Որ այդ դեպքում Էդի չի լինում, էլի, ինքը չի ստացվում U-ի թարգմանը ինչ-որ։ Okay, ճիշտ է։ Այսինքն, այս այս հավասարությունը մենակ բացերի համար է ճիշտ։ Մենակ բաց բազմությունների համար է ճիշտ, ուրիշ ոչ մի բազմության համար էսի ճիշտ չէ։ Դրա ու այս հավասարությունից արդեն այս զուտ սրան նայելով, էդի հետևում է, որ հա, ասենք, այս որ փակումից հանես U-ն, փակման մեջ ինտերիորի կետեր չեն մնա, որովհետև փակման մեջ ցանկացած կետ իր ցանկացած շրջակայքում ունի U-ից կետ։ Okay, եթե փակման մեջ ինտերիորի կետ մնաց, ինտերիոր մնաց, ասենք, բաց բազմություն մնաց, այդ նշանակում է U-ի կետ մեջը չկար։ Okay, աչքիս էսի տնային տամ, մի հատ է դուք ասեք էսի։ Բանի։ Իհարկե, բանի, բանացիրը։ U փակում հանած U-ի մեջ ինտերիորի կետ չկա, չէ՞։ Հա, հա, չկա։ Այն կողքի մեր գրածը մենք ոնց էինք սահմանել այդ դեպքում։ Ես բայց մի հիշում եմ, որ իրենց էս էր։ Չէ, եզրի սահմանումը բան չի։ Փակում հանած ինտերիոր այն կետերը, որ ցանկացած շրջակայքում համ են նրանց մի կետ։ In general, ասենք, U-ի փակումը էս բանը, եզրը բանն է, U-ի ցանկացած բազմության համար, S։ S-ի փակում հանած interior S։ Իսկ հիմա որ U-ն ինքը իր interior-ն է, ստացվում է, որ ուղղակի ասենք U-ի փակում հանած U-ն է։ Ու դրանից հետևում է, որ այդ boundary-ն interior կետ չունի, բայց ամեն դեպքում մի հատ գրում եմ, որ բոլորն եմ ասել, y, over։ Լավ, այս տենց մնա։ Հիմա եկեք մի հատ պրոստ ասենք, դիտենք, որ meager բազմությունները, meager sets form sigma ideal։ Այս երևի կանայք կապույտով գրեմ։ Հիշում եք, lower dense բազմությունները իդեալ են իրանցից ներկայացնում, իսկ այս lower dense-երը իդեալ էին, իսկ meager-ները արդեն sigma իդեալ են, այդ նշանակում է, որ հաշվելի միավորներն են իրանք փոքր պահում։ Ու լրացումներն են, չէ՞։ Չէ, meager լրացում շատ մեծ։ Այս եմ էտա դրա մեջ լավ հիշացրեցիք, դրա meager լրացումը կոչվում է comeager, hom complement-ն է։ So i.e., the collection of such sets. Բայց հատումը կարանք, հատման մասին կարանք, չէ՞։ Հատման մասին էդի վերաբեր դուք subset-ից է։ Such sets is closed under subsets. Closed downward. Under subsets, էդի քո հատումը սրա մեջ է մտնում, subset-ի մեջ է մտնում, and countable unions։ Էսի զուտ սահմանումից է հետևում, որ meager-ը իրանց ներկայացնում է հաշվելի միավորում նոսր բազմությունների, հաշվելի միավորումների հաշվելի միավորումը էլի հաշվելի միավորում է տալիս, որտեղ հաշվելի հատ հաշվելին էլի հաշվելի։ The complement of a meager set is called comeager։ Ընդհանրապես co-ն, co, ասենք, բլա բլա նշանակում է բլա բլայի complement, բլա բլայի բան, ասենք, measure theory որ անցնեք, կտեսնեք co-ն նշանակում է ամեն ինչ, բայց but not set։ Co-countable, այդ նշանակում է համարյա սաղ բազմությունն է վերցրած, մենակ թողած է մի հատ հաշվելի բազմություն։ Вообще, այդ co-ով սկսողները հիմնականում դու ոնց որ փոքր բանին ես սահմանումը տալիս, ասենք meager-ին, null-ին, countable-ին, հետո այն մեծ բազմությունները ասում ես co էդի։ And Բայց դա lower dense համար չի ասում, չի ասում։ Դե կարաս ասես co lower dense։ Իդի համար է, ասել որ դա այդ բան ասես։ Dense, co-dense, no, ասում ես, էդի Եթե հենց բազմություն ունենք, հեչ պարտադիր չի, որ իրավունք Հա, հեչ պարտադիր չի, հեչ պարտադիր չի։ Չէ, բայց քո տենց ասում են, ասենք թե ուզում եմ a dense and codense set։ Այդ օրինակ Q-ն dense and codense է, որտեղ համ Q-ն է dense, համ իրեն վրացում է dense, բայց կարար տենց չլինի։ Մի խոսքով, այս comeager-ը համարյա ամեն ինչն է, ասենք ինքը մենակ meager set է բացվում իր մեջից, մի հատ էս meager-ների, comeager-ների upgrade property-ներն է հասկանանք, upgrade property, ոնց որ nowhere dense-ինը, կարաս nowhere dense բազմությունը upgrade անես փակ բազմության, այսինքն մեծացնես մի քիչ, ու էլի մնա nowhere dense, նույն ձևով էլ նույն ձևով էլ meager-ը կարաս տենց անես։ Q-ի փակումը անպայման չէ։ Չէ, Q-ի փակումը սա աշխարհն է, չէ։ Hey, so let X be a metric space, be metric space and S be a subset of X. S is meager if and only if, էլի էս upgrade-ով եմ ուզում ասեմ, meager նշանակում է ինքը հաշվելի միավորում է nowhere dense բազմությունների։ Այդ ամեն nowhere dense-ը կարանք upgrade անենք փակ nowhere dense-ի, չէ՞։ Այս ստացվում է, որ S-ը meager է այն եւ միայն այն դեպքում, երբ որ ինքը հաշվելի միավորում է փակ nowhere dense, այսինքն փակ empty interior-ով բազմությունների։ Պատկանում է։ Այս ինքը միավորում չի, հա, ինքը պատկանում է, countable union closed empty interior կամ nowhere dense, իրար համարժեք են nowhere dense sets։ Խցկել կա nowhere dense sets։ Okay, մեկ էլ B կետը ասենք նույն բանը comeager-ի համար։ Կարա նկարագրեք nowhere dense բազմության լրացումը, ինչ տիպի բազմություն է։ Լավ, փակ nowhere dense-ի լրացումը։ Բաց, ես էլ կարամ։ Բաց ու խիտ, okay, եկեք տենց, եկեք մի հատ էս S is co-nowhere dense if and only if, okay, եթե փակի համար ասեցինք, հիմա ոչ փակի համար ինչ կարանք ասենք, Իրա կարելի է պակասեցնել, որը ինչ է, նոր ինչ ասենք, փակերի, փակ nowhere dense-երի լրացումները ինչ են, if and only if, ինչ տիպի բազմություն է։ Բաց խիտ, բաց խիտը այդ փակ nowhere dense-ի լրացումն է, if and only if է։ Եթե բազմությունը փակ nowhere S contains a dense open։ Dense open-ն ամենամեծ բազմություն, աշխարհի ամենամեծ բազմություններն են dense open-ները, dense-երը չէ, dense open-ները։ Okay, մեկ էլ էսի, so ստայդեմ C կետը, S is comeager if and only if S contains, հիմա ինչ ենք ասում։ Հա, countable intersection section of dense open sets։ Ստեղ ուզում եմ մի հատ էլ in particular գրեի, հեսա ստեղ գրեմ։ In particular, dense G delta sets are comeager։ Եթե ինչ-որ բազմությունը G delta է, ինքը բացերի հատում է, ու եթե այդ բազմությունը ինքնին խիտ է, այդ նշանակում է այդ հատման մեջի բոլոր բացերը խիտ են եղել, որտեղ իրեն պարունակում են։ If and only if-ը մենակ ինքնին metric space-երի, հա, Baer-ի տարածությունների համար, էսա կասենք։ Ինքը իրականում էս կողմն էլ hold անի, the converse holds, the converse holds in Baer space։ Այս Baer-ի տարածություններ կա մի հատ, ասենք, the Baer space, այսինքն մի հատ տարածություն է, ես դրա համար սահմանել եմ, չէ՞, դե any են աստիճան, okay։ Ու կան որպես ածական անուն բեռի տարածություններ, օքեյ, ասենք, պետք է սովորենք այդ տերմինոլոգիայի հետ ապրել ու համերաշխ ապրել, ես չգիտեմ, մի խոսքով, կարելի կսահմանեմ, կտենամ։ Օքեյ, այս հիմա state ինչ իմաստ ունի ապացուցելու, այս իմաստ ունի ապացուցելու, որ nowhere dense փակի լրացումը բաց խիտ է։ Երկու պայման հաստատ գլխուն ենք գալիս է։ Հա, ինքը պիտի զուտ ասենք այդ բանն ես։ Ինչն է բանը, բացը պարզ է, ինչի է խիտ, խիտ նշանակում է ամեն բաց բազմության մեջ մի հատ մտնում է, հա։ Որ չմտնե, չէ։ Nowhere dense-ի լրացումը dense է։ Մի րոպե, միշտ dense է։ Հա, nowhere dense-ի լրացումը dense է։ Հա, հա, դա հենց սահմանումից է։ Nowhere dense-ի լրացումը dense է, ճիշտ է։ Okay, so այս upgrade-ը հիշեք, թող մնա, ու էսի հասկացանք, չէ, որ dense G delta այդ նշանակում է commingle, միշտ, միշտ։ Okay, էս սենց սահմանում եմ ուզում տամ, որ չգիտեմ, մինչև հիմա չեմ տվել, աշուտ գիտեմ ինչի, որտեղ տոպոլոգիա չեմ սկսել դեռ։ Ասենք a metric space, իրականում էսի տոպոլոգիական տարածությունների համար է, a metric space։ Ամեն բայց էլ Baire space-ը շատ։ Հեսա կասեմ, տեղ հաջորդը եմ արել topological space is called zero dimensional if it admits a basis of clopen sets. Այս նշանակում է, որ հա, բազիս ունի, որ իր բազիսը clopen set-եր են։ Օրինակ, կանտորի տարածությունը, բեռի տարածությունը, դրանք սաղ տենց են։ Ցիլինդրերը clopen են, ու ցիլինդրերը բազիս են։ Մենք արդեն տարածություն չէ, այլ clopen բազիսը մեկ Հա, հա, բազիսը մենակ clopen-ներ են լինելու, ու դու clopen-ներով բան անես։ Էս սրանք ահավոր անջատ, ամենաանջատ տարածություններն են, ոչ կապակցված, որովհետև clopen նշանակում, ասենք, նշանակում է էսի կապակցված, ասենք, էսի սրանից անկախ է, չի կարող, ասենք, իրանց արանքում ճանապարհ գնա, ինչ որ, ասենք, եթե clopen-ների մեջ ես, այդ էս կապակցվածության սահմանումն է։ Օրինակ, R-ը պարզ է սենց չի, R-ում բազիս չկա clopen-ների, R-ում միակ clopen տարածությունները սաղ R-ն է ու դատարկ, ուրիշ չկա, որ բազիսը լինի կամ չլինի։ Էսի ոնց որ ամենաանկապ, անկապակցված տարածություններն են, բայց էս սրանք ամենահեշտն են աշխատելու համար, որովհետև ամենադիսկրետին մոտ են։ Իրանք դիսկրետ չեն, բայց նենց դիսկրետ են, էլի, բայց դիսկրետ չեն, պարզ է, իրանք, ասենք, սահման, ասենք, isolated կետեր չունեն։ In fact, Baire space-ը ու կանտորի բազմությունը perfect են, իրանք вообще դիսկրետ չեն, հակադիսկրետ են։ Okay, so examples. Ի դեպ, ձեզ չմոռացել եմ մի հատ էլ նայեմ տամ, Cantor space and the Baire space. The Baire space. And to the n. More generally, A to the n for any A. Okay, որտեղ ցիլինդրիկ բազմությունները clopen են։ Okay, ձեզ ասել եմ տնային, չգիտեմ, բայց կարող է, չգիտեմ, հանձնարարեմ թե չէ, որ բեռի տարածությունը հոմեոմորֆիկ է իռացիոնալ թվերի տարածության։ Նույն բանը, նույնն է։ Պրոստ իռացիոնալ թվերը տհաճ են, իսկ բեռի տարածությունը հաճելի է, ըստ ինձ։ Բայց իրանք նույնն են։ Գիտեք ոնց եք ապացուցում իռացիոնալ, բայց ինչ ներկայացման։ Ամեն մի իռացիոնալ հաստատ մի հատ ներկայացում ունի։ Չէ, հա, հա, ասենք մի հատ, Space-ը բան, կանտորի տարածության համար մոտիկ է, թե չէ։ Bare space-ը մի այլ տիպի ոչ կոմպակտ է, տենց ահա որ ոչ կոմպակտ է, իսկ կանտորը ահա որ կոմպակտ է։ Մեսի բանը մի հատ լիմիտ է, որ 15-ն ամբողջ եւ այլն եւ այլն, ջոկ ենք եւ 15-ը որն է, ու հետո նոր հասնենք 15 տան, ոչ 10-ական։ Բայց այդ տասնորդականով որ վերցնես, այսինքն տասական ներկայացումով որ վերցնես, 10-ից 9-ից ավել թվանշան չես ունենա, որ բան անես, այս սրան մափ անես։ Լավ, եկեք առաջին բան, 3 հատ որ լինի ամբողջ մասը։ Հա, էդի լավ ես ասում, պետք է անենք, բա մնացած է։ Երեքը 10-ից ոչ մի բանով չտարբերում, երեքը նույնն է, որ 10։ Կարող թվանկետից հետո առաջինը վերցնենք, հետո հաջորդ երկու թվանշանը բազմված թիվը, հետո հաջորդ երկու։ Հա, բայց այդ ժամանակ քո մոտ կլինի, որ առաջին թիվդ միշտ մինչև 9-ն է, 9-ից չի ավելի։ Բանը դա դրան փոխարեն։ Զրոներ թիվը վերցնում ենք ու իրան բաժանում ենք ըստ իրա զրոների, օրինակ։ Կարող է չունի։ Այսինքն ունենալու է, դե, կարող է, բայց անեմ, որ ես կարող եմ իրա չանկերի բաժանել, բայց չանկերը արբիտրարի մեծ են։ Միթե զրոներով Հա, բայց որ նենց բաժանես, պետք է նենց անես, որ բոլորի համար այդ նույն օրենքը գործի, որ կանաս դեկոդավ, անկապոդավ։ Այդ որ մարտիսով է այդ ասում, ոնց ես շատ գիտեմ, ինչ անգամ 10 ինչ որ աստիճան։ Հա, այդ 10-ը արդեն վատ է։ Լավ, կարող է ուղղակի չեք տեսել կյանքում, շարունակական կոտորակներ տեսել եք։ Զուտ էդ է։ Վերցնում ես իր շարունակական կոտորակը, copy paste ես անում, դառնում է sequence էդ է։ Իրրացիոնալ իրա sequence կոտորակի տեսքով ներկայացվում է։ Հա, ու դրա որ թիվը անվերջ ներկայացում ունի, if and only if ինքը իրրացիոնալ է։ Այն որ սրտի ուզածը վերջապես տեղի է ունենում, որ ասեմ տեղի չուներ տասականում բանում, այդ որ կուզեինք տենց լիներ, բայց տենց չի, իսկ իրրացիոնալների բանի continued fraction-ների համար ճիշտ է։ Okay, ես մի հատ գրեմ միտեղ ու ասենք, որ ինքս իմ համար էլի, ձեզ տամ optional կտամ, որտեղ պետք է այդ continuity-ն պիտի ստուգեք, մուգեք, ասենք ես իմ n to the n is homeomorphic to R minus Q. Hint continued fraction. Continued fraction expansion. R minus Q is zero dimensional because the open intervals with rational endpoints form a basis and they are clopen. Clopen in R minus Q. Indeed, indeed, եթե ունես երկու Q, if Q1 less than Q2 are rationals, then Q1, Q2 հատած իրրացիոնալների այս տարածության հետ նույնն է, ինչ որ փակ ինտերվալը հատես այս տարածության հետ, չէ՞։ Դրա համար այս ինտերվալը, այս հատումը համ բաց է, համ փակ։ Ու դրա համար իրանք բազիս են այս սրանց համար ու zero dimensional են սարքում։ Բայց դե ասենք ոնց որ կուտերն է, որ այս նույն բանն է, ինչ որ էս, եթե էսի հավատում էիք, էս պետք է հավատայիք, բայց էս կարող է ցույց տալը ավելի դժվար է, քան հավատալը, որ zero dimensional է։ Ինչ եմ ուզում անեմ, հələ մի հատ տեսեք ինչ արեցինք ստեղ, այս օրինակը։ Ոնց R-ից մենք սարքեցինք, R-ից մենք ինչ հանեցինք, մի հատ միգր բազմություն հանեցինք ու սարքեցինք իրան zero dimension, չէ՞։ Հենց նոր էդ անեցինք։ Okay, իրականում ինչը հանեցինք։ Վերցեցինք R-ի եղած բազիսը, հաշվելի բազիսը, Հա, իսկ ուզում ասեմ իրրացիոնալ թվերը, ռացիոնալ թվերը ինտերվալները բազիս էին կազմում, բոլոր ինտերվալները, բոլոր բազմությունները իրենց union են, okay, ու այս բազիսի ինչը հանեցինք այս բազիս, այս տարածության մեջից, այս բազիսի boundary։ Վերցեցինք մի հատ բազիս, հաշվելի բազիս, օրինակ ռացիոնալ endpoint-երով ինտերվալները, հաշվելի բազիս է։ Ու հանեցինք, դուրս շպրտեցինք իր boundary-ին։ Boundary-ին նոր ցույց տվեցինք, գնե միշտ knower than սա, countable հատ, հաշվելի հատ knower than set շպրտեցինք դուրս ու սարքեցինք այս այդ բազիսի էլեմենտները կլոպ, ոնց որ արհեստականորեն իրենց փակ սարքեցինք զուտ boundary-ին հանել շպրտելով։ Ու էսի general phenomena, եկեք, ասենք in general գրենք, proposition, every ինչից օգտվեցինք, second countable, չէ՞, every second countable topological space admits a zero-dimensional comeager set. Meager subspace. Ու ապացույցը հենց նոր արեցինք, նույն բանն եմ գրելու, չէ՞։ Let UN be a countable basis. Basis, recall that boundary of UN is nowhere dense. So so X minus the union of the boundaries is comeager and zero dimensional. Այսինքն այն ինչ որ արեցինք R-ի համար, ընդհանուր ֆենոմեն է, second countable space-երի համար։ Ու ոնց որ էս շատ հարմար է, որ ասենք, ինչ որ սիրտդ նեղվում է, ուզում ես դիսկրետ միջավայրում աշխատես, meager բազմություն շպրտի դուրս ու դիսկրետում ես հայտնում, հենց դիսկրետ օդ վիճակում ես հայտնվում, zero dimensional վիճակում ես հայտնվում։ Okay, հիմա սահմանենք Baire տարածություններ, Baire spaces։ Okay, we saw that meager sets form a sigma ideal. But what if the whole space is meager? And intuitively, okay, so and intuitively, meager sets should be small. Small. Անգլերենով մի հատ զզվելի օրենք ասեմ, որ տանել չեմ կարող։ Որ նախադասությունը չակերտներով բառով է վերջանում, այդ գիտեք։ Մեջ ասենց իմ ամբողջ իմ բոլոր parser-ները ուշքեր են գնում են, ասենք, ես չեմ կարող այս բանին նայել, բայց որ should be small, but it's possible, but it's possible that the whole space is meager. That an open set or even the whole space. The whole space is meager. E.g. Q, չէ՞, X equals Q. Սա space-ը meager է։ Ամբողջը Q-ն է ու Q-ն meager է, ոչ մի պրոբլեմ։ Այսինքն comeager, meager, սա meager է, կապ չունի, comeager-ն էլ է փոքր։ Այն որ ասում ենք comeager-ը մեծ է, սուտ է, որտեղ բոլոր բազմություններն են meager։ Okay։ Հիմա այն տարածություն ու նենց է որ մենք չենք ուզում բաց բազմություններն են, որ անընդհատ ասում եմ, չէ՞, ասենք տարածության մեջ տեղանք, այդ նշանակում է բաց բազմություն, բաց ոչ դատարկ բազմություն։ Հիմա դու ուզում ես, մենք ասենք ես համենայնպես ուզում եմ, որ բաց բազմություններն էլ meager չլինեն, որ solid լինեն։ Meager-ը պետք է լինի սենց էլի նվազ մի հատ սենց բազմություն, իսկ բացը նվազ չպետք է լինի։ So, So այդ տարածությունները, որտեղ մեր այդ ցանկությունը իրականանում է, կոչվում են բեռի տարածություններ։ Topological space X, sense կամաց-կամաց տոպոլոգիային ենք սկսում առանց սահմանելու, is called Baer, էսի արդեն adjective բանը, ածական անունն է, չէ՞։ If no non-empty open set is meager, if non-empty open sets are non-meager. Sets are non-meager. Okay. Մի հատ եկեք ես էլ մեկ եկեք մարսենք այս սահմանումը։ For a space X, the following are equivalent. For a topological space X, the following are equivalent. Okay, make X is Baer. Այդ նշանակում է այս, որ ոչ մի բաց բազմությունները նվազ չեն։ X is meager sets are dense. Այս նույն բանն է։ Ու երեք intersection countably many dense open sets is dense. Okay. Եկեք թափով մի հատ սրա վրայով անցնենք, տեղի են էսի էկվիվալենտ։ Մեկ, եկեք, չգիտեմ, չեմ էլ հիշում որն ավելի հեշտ, որն է, սաղ էլ սահմանումից է հետևում, դե ոչ խելքի բան չկա, էլի, սա սահմանում ունելու։ Okay, մեկից երկուսը, ինչի՞ է սենց։ Comeager բազմությունները ովքեր են, well, meager-ի հակառակը, չէ՞։ Dense ի՞նչ է նշանակում։ Նշանակում է բոլոր բաց բազմություններում մեջ մտնում ես։ Այսինքն քո լրացումը բաց ինտերիոր չունի։ Լրացումը ինտերիոր չունի։ Բայց լրացումը meager է, ոնց կարա ինտերիոր ունենա, չէ՞։ Մեկ մեկից հայկական։ Complement of comeager is meager. Meager, hence non-open. Hence, doesn't contain open set. Hence, cannot contain non-empty open set. Հետևաբար, comeager բազմությունը խիտ է։ Okay, երկուսի, չգիտեմ ինչ անում, երկուսից երեքը trivial է, այսինքն upgrade property-ից է հետևում, չէ՞։ Open dense-երի հաշվելի intersection-ը comeager-ին համարժեք բան էր, չէ՞, ասենք comeager բազմությունները էս էին պարունակում։ Այդ upgrade-ը չէին գրել, յոբել, հա, գրել ենք, ես անեմ։ Comeager, if it contains countable intersection of open dense set, չէ՞։ So, ու իրանք, չէ, սենց է, էսի trivial է։ Okay, էսի trivial է։ Որովհետև մասնավոր դեպք է։ Երեքը երկուսի մասնավոր դեպք է, բայց համ էլ upgrade-ից ելնելով իրանք նույն բանն են։ Countable intersection of dense open sets is comeager by definition. Because որտեղ dense open-ները co-nowhere dense են, so countable intersection of co-nowhere dense sets is comeager. Okay? Բայց նաև մենք գիտենք, որ ցանկացած comeager բազմություն պարունակում է S, so սրանց density-ից հետևում է նաև սրանց density։ So you see, this is by the upgrade property. So by the upgrade property. Upgrade property. Okay, հիմա ի՞նչն ենք չնայած, okay, հիմա երեքից մեկ ապացուցենք, մի հատ մտածեմ, ի՞նչն է հեշտ, երկուսից մեկ ապացուցենք։ Երկուսից մեկ խի ա տենց։ Եթե գիտենք, որ commigre բազմությունները խիտ են, ինչի x-ում բաց բազմությունը migre չի կարա լինի։ Որտեղ commigre չի լինի։ Commigre խիտ չի լինի, որտեղ եթե commigre-ի Commigre չի լինի։ Շրջակայք կարաս բան, հա, այդ բաց բազմությունը, հա, այդ բաց բազմության լրացումը, այդ բաց բազմության լրացումը կլինի commigre, չէ, որտեղ migre եթե կլինի, ու այդ բաց բազմությունը ներկայացուցիչ չի ունենա, հետևաբար խիտ չի։ If an open set is meager, then open set U is meager, then U complement is comeager by definition, comeager and not dense. Dense. So U must be empty. Comeager, hence dense, so U must be hence dense. So U complement intersection, so U must be empty, so U is empty. Ասենք, contradiction-ով ճարեցի, բայց նույն բանն է։ Okay, էսի սենց։ Հիմա այս տարածությունների մեջ, so in these cases, the intuition is as follows. Nowhere dense նշանակում է շատ-շատ փոքր, դա էլ կարամ չգրեմ, բայց meager, meager-ը correspond է անում null sets, small null, small null, negligible. Չէ, ինչի համար ենք էսի սահմանում, ինչի համար ենք էս իդեալը սահմանում կամ սիգմա իդեալը սահմանում, որ կարողանանք ինչ-որ կոնստրուկցիաների մեջ անելով, ասենք թե այդ դրանք շպրտենք, շպրտենք, շպրտենք ու վերջում տեսնենք, որ ոչ դատարկ բազմություն ենք ստացել։ Ինչ-որ բանի համար ճիշտ է։ Հա, ինչ-որ բանի համար, причём նենց է, որ համարյա բոլոր կետերի համար է ճիշտ լինելու։ Եթե countable հատ meager ես շպրտել ճամփեքին, ուրեմն համարյա ամբողջ քո տարածության կետերի համար։ Համարյա բոլոր, բայց տեղային առումով մեկը Հա, դե խիտ բազմություններ, բայց հենց դրա համար է այս notion-ը լավ։ Ինչքան մեծ notion-ը դու ցույց տաս, որ փոքր է, այնքան դու strong theory, բանը, ուժեղ թեորեմ ես ապացուցել։ Այդ նշանակում է, որ ասենք ավելի շատ բան կարաս շպրտես քո կոնստրուկցիայի մեջ ու մեկ հատ կստանաս որ դատարկ բազմություն։ Օրինակի համար։ Okay, so meager-ը small-ն է, իսկ non-meager-ը, իրենց non-meager-ը positive, սենց solid non-meager, non-small, ասենք ինչ ասեմ, large չեմ ուզում ասեմ, զուտ ասենք, որ ըլի solid, positive measure, positive measure։ Okay, այսինքն եթե measure theory-ով նայես, meager-ը null-ն է, null-ին է համապատասխանում, բայց զուտ ինտուիտիվ, ոչ թե մաթեմ չեմ գրում։ Non-meager-ը positive measure-ին է համապատասխանում, բայց նենց է, որ positive measure-ը, ասենք, թիվ կարա լինի, չէ, ասենք 1, 2, 3, 4 բան, ստե սա պրոստը non-meager է։ Ու մեկ էլ comeager-ն է, լինում է co-null, measure one, ասենք, սա comeager-ը։ Almost everything. Co-null. Սրանք թողենք։ Okay, so քոմիկր բազմությունները էլ չխորանան, իրանք շատ-շատ մեծ են, ու քոմիկր բազմությունների հաշվելի հատումը էլի քոմիկր է, definition-ից ելնելով, որտեղ միգրների հաշվելի միավորումը էլի միգր է։ Okay, so էդի շատ լավ է, որովհետև կարող է դուք, ասում եմ, քո կոնստրուկցիայի ընթացքում ինչու անում ես քոմիկր կետերի համար է աշխատում, ասում ես, վայ, ինչ լավ է, կարամ հաշվելի հատ էս նույն բանից անեմ, մեկա վերջում ստանալու եմ քոմիկր բազմություն։ Okay, հիմա վերջի վերջո ապացուցենք, but which spaces are Baire։ Ու Բերի թեորեմը զուտ ասում է ասում է, որ complete metric spaces are Baire։ Այսինքն այս լրիվ մետրիկական տարածությունները այնպիսի տարածություններն են, որտեղ այս ինտուիցիան աշխատում է, ճիշտ է։ Okay։ Ու ի դեպ նույն ապացույցով կարաս ապացուցես, որ լոկալ կոմպակտ տարածություններն էլ են Baire, այդտեղ կհասնի։ Ու նույն ապացույցն է։ Okay, եկեք ապացուցենք էս։ Ապացույցը ուզում եմ երկու մահկանոց, երկու խաղացողանոց խաղի տեսքով ներկայացնեմ, անվերջ խաղի տեսքով ներկայացնեմ, որտեղ ես տենց եմ հասկանում այս ապացույցը ու ընդհանրապես շատ բաներ։ Ընդհանրապես անվերջ խաղերը, երկու խաղացողով անվերջ խաղերը, ասենք descriptive set theory-ում շատ, ասենք, կենտրոնական տեղ են զբաղեցնում։ Լիքը բան խաղերով ես կարող արտահայտես, խաղերով ստրատեգիա ունենալով։ Okay, եկեք տեսնենք Բերի ապացուցելու համար ինչ պիտի ապացուցենք։ Դե պիտի ապացուցես, կարաս ես սահմանման ապացուցես, որ ամեն բաց բազմություն ոչ միգր է, բայց նրան համարժեք է ապացուցել, որ intersection of countably many open sets is dense։ Որ ճիշտն ասեմ, ես այս թեորեմը կարդացել եմ առաջին թե երկրորդ կուրսում կիրառականում, Կոլմոգորով Ֆոմինի մեջ, այն որ ոչ մի հատ, այսքան էս վերջին երկու լեկցիան պատկերացրեք չկա ու պրոստը կարդում ես intersection of open dense sets is dense, հա ինչ անում։ Ասենք, չգիտեմ էլի, ասենք, ոնց ասեմ, այդ հասկանալի չի, ինչ ենք ուզում արած անենք։ Իսկ որ ասենք հասկանում ես, որ հա սահմանում ես միգրը ու միգրին ճիշտ անուն ես տալիս, ասում ես միգր, նվազ կամ ինչ-որ տենց մի բան, որ թե ասենք կլասիկ սահմանումը, որն ասում են, չգիտեմ, first category, second category, ինչ եք ասել, ինչ որ կարդացել եք։ Ասում են առաջին կատեգորիայի բազմություն է, հա, աչքս լույս, ասենք, ինչ առաջին կատեգորիայի բազմություն։ Քոմիգրն հիմա երկրորդ, չէ, կարծեմ երկրորդ կատեգորիան նոն-միգրն է, քոմիգրն էլ ասում են residual, մնացորդային բազմություն, ասենք։ Հա, ու դրա համար էս կոչվում է Բեր կատեգորիայի թեորեմ։ Ու պարզ է այս թեորեմը ավելի հին է, քան category theory, որտեղ որ իրար հետ вообще կապ չունեն։ Okay, այս կատեգորի բառը մի հատ, չգիտեմ, չակերտների մեջ կարակ անտեսնել։ Էսի Բերի թեորեմն է ասել։ Okay, հիմա ապացուցենք we show that countable intersection of dense open sets, intersection UN of dense open sets UN is dense։ Էս պիտի ապացուցենք։ Okay, հիմա ուզում ենք ցույց տանք, որ այս հատումը խիտ է, խտության համար ինչ պիտի անենք։ Պիտի մի հատ ոչ դատարկ բաց բազմություն վերցնենք ու ցույց տանք, որ էսի հատում ունի այդ ոչ դատարկ բազմության հետ։ Okay, so let's fix an open set. Fix non-empty open set. U, եկեք էս սրանք կլինի, ասենք n-ը 1-ից սկսի, որտեղ ես ուզում եմ էս u-ն u0 լինի։ Էսը կասեմ ինչի։ Բանը, որպեսզի ցույց տամ, ասենք, որ ես պիտի ցույց տամ, որ էս սրա ու սրա հատումը ոչ դատարկ է, այսինքն պիտի կետ մի հատ օդից կետ հանեմ, ասեմ այս կետը պատկանում է այդ հատմանը։ Completeness-ը մենք ոնց ենք օգտագործում։ Completeness-ը օգտագործում ենք ցույց տալու, որ ինչ-որ հատումներ դատարկ չեն, չէ, որ վերցնես փակ բազմությունների հատում, եթե իրանց տրամագիծը 0 է ձգտում, գիտենք, որ տեղ ենք հասնելու։ Հիմա այդ հատկությունը ես կներկայացնեմ որպես մի հատ խաղում երկրորդ խաղացողը ստրատեգիա։ Այդ completeness-ը կնշանակի, որ մի հատ խաղում, որը կոչվում է շոկե։ Շոկեի խաղում, շոկեն մաթեմատիկոս է։ Շոկեի խաղում երկրորդ խաղացողը ստրատեգիա ունի։ Consider the Shoke game. Okay, so we չեմ ուզում առանձին շոկեի խաղ սահմանեմ, բայց ինչ որ դրա մասնավոր դեպքն ենք քննարկելու։ We'll show that in the following շոկեն փակագծերի մեջ եմ դնում, չակերտների, որտեղ չեմ սահմանել, շոկե game. The second player has a player two has a winning strategy. Player two has a winning strategy. Okay, ո՞րն է խաղը, երկու հատ խաղացող ունենք, player one, player two։ Player one-ը առաջինը խաղում է U0, U0-ն հիշում եք, այդ այն բազմությունն էր, որ մենք սկսել ենք դրանից, էլի, այդ ուզում ենք state, ուզում ենք այս սրանք, այս սրա հետ հատում։ Ու մի բան էլ ասեմ, ասենք պարզ չէ, պարզ չի, որ էսի ոչ դատարկ բազմություն է։ Այդ այս ապացույցին իմ մաս է կազմում, որ այդ ոչ դատարկ բազմություն է, չէ՞, ասենք կարող է տենց open-ները իրար հետ հատեի, վերջում սա նաև դատարկ, օրինակ Q-ում տենց կլինի։ Չէ, Q-ում ասենք, որ մի հատ Q-ում տենց open-ների համար ասենք, որ դատարկ է։ Սա հանած է։ Սա հանած համար առաջին ռացիոնալը, սա հանած համար իմ առաջին ու երկրորդ ռացիոնալները եւ այլն, վերջում դատարկ է մնում, չէ՞։ Okay, so player one-ը բան է խաղում, մի հատ բաց բազմություն է խաղում, U0, հենց էս մեր U0-ն է։ Player two-ն էլ մի հատ բաց բազմություն է խաղում, V0, ու նենց պետք է լինի, որ U0, V0-ն U0-ի մեջ մտնի, իրանք միշտ նույն բաց բազմության մեջ են խաղում ենթաբազմություններ, okay։ Հետո հաջորդն է խաղում ու պետք է անպայման ինչ խաղա, պետք է V0-ի ենթաբազմություն լինի։ Այս V0-ն դատարկ, ոչ դատարկ բաց բազմությունն է լինելու, հեսա կասենք որն է, ասենք կարամ չգրեմ, հաջորդ race-ին player one-ը խաղալու է V0-ին V0-ի մեջ, բայց հետևյալ բազմությունը, ասենք U0-ն հատած U1-ի հետ։ Ու պարզա հատում ենք U0-ի հետ, V0-ի հետ։ Okay։ V0-ն, կարանք U, ստանենք, հազար ներողություն, V0-ի հետ էսի սրա ենթաբազմություն ա լինելու, այսենց ա լինելու, okay։ Ու պետք է խաղամ նենց բազմություն, որը լինի բաց ու լինի V0-ի մեջ ընկած։ So, ես այս խաղացողը խաղում է U1 հատած V0-ի հետ։ Այս հատումը դատարկ չի։ Ինչի՞։ U1-ը սահմանել էինք ով է։ Հա, U1-ը այս dense open set-ն է։ Հա, okay, input-ն է։ Այս input-ն է, հա։ Խաղը ընդհանրապես input չունի, ընդհանրապես խաղը, այս շոկեի խաղը abstract որ սահմանվում է, երկու խաղացողներ են, ամեն մեկը բաց բազմություններ են խաղում, պետք է ենթաբազմություն խաղան իրան, ասենք դու եթե այս բացն ես խաղում, ես պետք է դրա ենթաբազմություն բաց խաղամ, ու պետք է լինի non-empty բոլոր բազմությունները, խաղի օրենքը տենց է։ Վերջում երկրորդ խաղացողը հաղթում է, եւ միայն այն դեպքում, եթե բոլոր բաց բազմությունների, նվազող բաց բազմությունների հատումը դատարկ չի։ Կամ կարաս ասես առաջին խաղացողը հաղթում է, եթե բոլորի հատումը դատարկ է։ Հիմա մենք ցույց ենք տալիս, այս իրականում ապացույց է, կարաք տունը նայեք, որ complete metric space-երում այս game-ը միշտ հաղթում է երկրորդ խաղացողը, ստրատեգիա ունի, completeness-ից ելնելով։ Okay? So, այս, ասենք, էսի non-empty է։ Okay, հիմա հաջորդ խաղում, բանը, հաջորդ քայլին player 2-ն ինչ որ V1, V1 պետք է խաղա, հեսա կորոշենք ոնց ենք խաղում, մենք ստրատեգիա կմշակենք։ Հետո հաջորդ քայլում player 1-ը պետք է խաղա U2 հատած V1-ի հետ։ Այդ հատումը դատարկ չի, դատարկ չի բանից ելնելով, դատարկ չի density-ից ելնելով։ V1-ն է, նրա մեջ պետք է լինի, հա։ V1-ն է նրա մեջ պիտի լինի, հա, դա խաղի օրենքն է։ Միգուցե իմաստ ուներ խաղը աբստրակտ սահմանել, կարող է սահմանել։ Հա։ Այս player մեկը ինչի՞ է հենց այդ քայլում։ Մենք ենք ուզում այդ քայլը անի, որտեղ ես նախօրոք գիտեմ, որ player 2-ը winning strategy ունի ու ես ուզում եմ, որ player 2-ը հաղթի։ 25 էլի ունենում, տակը մի բան կմնա, հենց դրա համար էլ ենք անում։ Ուզում ենք, ես ուզում եմ ցույց տամ, որ այս բազմությունը հատած սրա հետ, այսինքն վերցրած 0-ից սկսած հատած, դատարկ չի։ Ու ես գիտեմ, որ player 2-ը այս խաղը հաղթելու ստրատեգիա ունի, հեսա կնայենք ինչ ստրատեգիա է, իսկ այդ նշանակում է, եթե player 2-ը հաղթի, այդ նշանակում է այս U-երի բոլոր հատումը լինելու է ոչ դատարկ, այն ինչ որ մենք ուզում ենք ցույց տանք։ Դրա համար հիմա այս մեկին խաղցնում ենք մեր ուզած U-երը, որ գիտենք այդ player 2-ը մի ձև ինքը պիտի հատում ստանա այդ սաղին։ Այդ ենք ուզում ապացուցենք։ Մի հատ, եթե ուզում եք, եթե հետաքրքիր է, աբստրակտ ասեմ շոկերի իմը որն է, ու բանը, ու ասենք, ավելի լավ է աբստրակտ ասեմ ու խաղանք այդ խաղը։ Ասի, so it's enough to show that it's enough to show that player 2 wins, player 2 wins every shoki game. Every wins the shoki game. Has a winning strategy for the shoki game. Has a winning strategy. Strategy in the shoki game. Հեսա shoki game սահմանի, shoki game. Okay. Ու հեսա կասենք խի ա enough։ Այդտենց ավելի, ինձ թվում ավելի pedagogically ճիշտ բան ա։ Okay, so ո՞րն է այս խաղը, շոկեի խաղը։ Ու իրանք խաղում են բաց բազմություններ։ Կարող է, չգիտեմ, տառը փոխեմ, որ վերևը U ունենք, կարող է ուզում եմ տառը փոխեմ, բայց չգիտեմ, սենց գրեցի։ U1, U2, V2, V2 and so on, where Մենք աբստրակտ, բայց ինքը էս բաց բազմություններով ա։ Հա, չէ, հիմա բաց բազմություններով է, ինքը աբստրակտ, այս խաղը բաց բազմություններով է խաղացվում։ Okay, where the rules of the games are, so where UN and VN must be non-empty open. Open and UN պարունակում է VN-ին, պարունակում է UN plus մեկին, for all n, բոլոր n-երի համար։ So իրանք սենց ներդրված բան են, player 1 wins if the intersection of, կապ չունի որի հատումը չէ վերցնեմ, քանի որ իրանք ներդրված են, կապ չունի։ This, ասենք, ասի հավասար է սրան, is empty. So մենք player 2-ի կողմից ենք, մենք սիրում ենք, որ հատումները դատարկ չեն։ Okay, so if we show that in this game player 2 has a winning strategy, if we prove that in this game player 2 has a winning strategy, winning strategy, then we would have player 1, player 1 play the following moves. Following moves. Okay, հիմա այն ինչ որ ես այն վաղ գրել էի, կգրեմ հիմա, player 1, player 2։ Ինքը կխաղա U1-ը, U0-ն, with U0 and UN as above. As above. U0-ն կխաղա, հետո U, Դա above-ին կարող է։ Հա, above-ը բանն է, այս above-ն է, այս above-ներն են։ Իրանք dense open set-եր են մեկից սկսած, Ուզում եք սրանց W ասենք, որ չխառնենք այն U-երի հետ։ Եկեք սենց ասենք, որ այն U-երի հետ չխառնենք։ Okay, էսի ջնջում եմ։ Following moves. Okay, սկսում է ինքը խաղալ W0-ն, էդի առաջին բաց, էդ այն բաց բազմությունն է, որին ուզում ենք հատած լինենք։ Հետո player 2-ը ինչ որ իր ստրատեգիայի ձևերով ինչ որ B0 է խաղում։ Հետո մենք պետք է խաղանք հաջորդ մեր բաց բազմությունը, որը W1-ն է, բայց այս խաղի օրենքները նենց է, որ պետք է V0-ի subset լինի։ So դրա համար վերցնում ենք, հատում ենք V0-ի հետ, որ subset լինի, ու այս հատումը միշտ որ դատարկ է, որտեղ W1-ը տենց է, խիտ է։ Հաջորդ քայլին էս player 2-ը էլի իր ստրատեգիայից ելնելով մի բան մոգոնում խաղում է։ Մենք էլի պետք է մեր հաջորդ բազմությունը, հիմա ասես մեյդան բերենք, խաղում ենք W2-ը ու էլի հատում ենք բանի հետ, V1-ի հետ, որ էլի ենթաբազմություն ստացի։ Ու էլի էսի ոչ դատարկ է խտությունից ելնելով։ Եվ այլն։ Այս 2 W3 հատած V2 եւ այլն։ Okay, էս է խաղը։ Ու հիմա գիտենք, see, if player 2 plays according to its strategy, since where player 2, where player 2 plays according to winning strategy. Այս իրականում ապացույցը երկարեց, որ ես հենց շոկեի խաղը մեյդան բերեցի, բայց իսկ հիմա մի բան սովորեցիք այս ապացույցից, այսինքն ոչ թե ուղղակի ապացույց արեցինք, պրծանք անցանք առաջ, այլ ինչ որ մի բան մնաց։ According to this strategy, according to his winning strategy, her, his winning strategy, winning strategy, G, so the intersection of all these sets, so the intersection of all these sets bigger than or equal to 0 is non-empty, proving the Baire category theorem. The theorem. Now, հիմա պետք է, it remains to show that, it remains to show that player 2 indeed wins the Shoke game. Player 2 indeed has a winning strategy. Strategy. Okay, հիմա abstract էլի խաղում ենք, հիմա դուք ինձ ասեք, եկեք մտածենք ինչ ստրատեգիա պետք է մտածենք, մենք երկրորդ խաղացողն ենք, պետք է ստրատեգիա մտածենք, որ այս երկրորդ խաղացողը միշտ հաղթի։ Okay, so I'm sure. Ես բազմություն վերցնենք, որ մեջը փակ կարող վերցնենք։ Երևի գնդի փակում վերցնենք, որ Ներսի գնդի Բայց պետք է բան, այդ W-ները բերած ծակերից ցածրենք ինձ թվում է։ Այդ W-ները կապ չունեն, ասի abstract U-եր են, կապ չունեն դա վերևը ինչ ես խաղացել։ Էսի U-երը դեռ։ Դու ուզում եմ ասեմ, այս մասնավոր դեպքի մեջ մի խորացի, ես հատուկ դրա համար abstract խաղը ասեցի, որ այս մասնավոր դեպքի մեջ չխորանա։ Մոռացի։ Abstract խաղ ենք խաղում։ Գիտենք, որ այս առաջին կրիսը հեսա խաղալու է բաց բազմություններ ու ինքը ուզում է, որ հատումը դատարկ լինի։ Ինքը նենց սենց նեղի, նեղի բազմություններ է խաղալու, բայց ինքը չի կարող դատարկ բազմություն խաղալ, այդ միակ իր բան սահմանափակումն է։ Բայց ինքը նեղի, նեղի բազմություններ է խաղալու, մենք էլ պիտի ավելի կրիս լինենք։ Հիմա ասեք ինչ ենք անում։ Ասենք առաջին բազմությունն է, ասենք թե էսի U0-ն է։ Okay։ Էսի U0-ն է։ Հիմա մենք ինչ ենք անում։ Ու հետո իրար Okay, պետք է մի քիչ մեծ փորձեմ նկարեմ, որտեղ լրիվ շատ նկարելու բան ունեմ, անպայման չի վերցնենք, մենք ցույց ենք տալիս, որ կա բաց բազմություն ներսում, որի փակումը էլի ներսում է, ճիշտ է։ Okay, so we take Vn such that առաջին պատմություն, առաջին պայման Vn-ի փակումը գտնվում է Un-ի մեջ։ Okay, էսի համոզեցի։ Ինչը։ Դե գնդերով գոյություն ունի, չէ՞, այս բազմությունը։ Հիմա ասենք ես այդ գունդը սենց եմ նկարել, կարանք տենց ասենք։ Իրականում որ վերցնենք բոլոր կետերի բազմությունը, որոնք եզրից հեռու են, եզրից ասենք էպսիլոն հեռավորության վրա են, ինչ որ Okay, այս սենց։ Okay, այս սենց վերցեցինք, հիմա ինչ ենք անում։ Ուրիշ պայման, ինչ պայման ենք դնում այս գիրերի վրա, որ հաստատ իմանանք հատումն է։ Դե փակ լինի։ Փակը արեցինք։ Փակը, որ նայ, որ եթե փակերը, Տրամագծերը նվազեն։ Ահա, տրամագծերը նվազեն։ Okay, so այս բանը, ասենք, այս player one-ը U1 ա խաղում, մենք էլ կրիսավարի մեջը U0 ենք, V1 ենք խաղում, լավ չստացվեց։ Եւ այլն։ Okay, ու մենք ուզում ենք, որ տրամագիծը diameter of V1, Vn, դե ինչ ասենք, ասենք փոքր ա կամ հավասար 1,1/3-ից, կամ ասենք երկուսի մինուս n, որտեղ 0, n-ը 0-ից է սկսվում։ Okay. Okay, վերջ, so then այս հատումը, բոլորի հատումը, ասենք UN-երի հատումը, նույնն է ինչ որ VN-երի հատումը, որտեղ ներդրված են, բայց էսի նույնն է ինչ որ VN-երի փակման հատումը, որովհետև VN-երի հաջորդ VN-ը նախորդ VN-ի ենթաբազմություն։ Հաջորդ VN-ի փակումը նախորդ VN-ի ենթաբազմությունն է։ Դու կարաս բան անես։ Իսկ եթե non-empty by completeness։ Մենք համերասին բան ենք, բանը, որ ապացուցում ենք, որ Սենց էլի սենց ենք արել, հենց սենց է, որ ուզեցել էինք ամեն մի ճյուղը հատում ունենա, խաղալիքներ էինք, չէ՞, կախվել, մենք ամեն ճյուղը ուզում ենք այդ նույն բան, նույն կոնստրուկցիան։ By the completeness of X։ Վերջ, ապացույցը պրծավ, այսինքն մենք ցույց տվեցինք, որ շոկեի խաղում ինչ ուզում է առաջին խաղացողը խաղա, մենք մի քիչ ստրատեգիա ունենք, երկրորդ խաղացողը ստրատեգիա ունի, որ հատումները միշտ ոչ դատարկ սարքեն։ Դե պրոստ ամենասկզբում հավասար։ Որը։ Առաջի հավասարումը հավասարությունը։ Այս մասը, Չէ, փակը։ ներքևը, Առաջի հավասարությունը։ Էսի, չէ, հավասարությունը, որովհետև ամեն հաջորդը նախորդի ենթաբազմություն։ Նվազող բազմություններ են, կապ չունի, կենտերը վերցնես, թե զույգերը վերցնես, նույն բանն է։ Չէ, those spaces in which the player two has a winning strategy are called shoke space. Okay, ու իրանք անպայման չի complete metric space, կարող է metrizable չլինի, բայց շոկեի խաղում։ Ու մենք ցույց տվեցինք, որ complete metric space-երը շոկե են, ու մենք ցույց տվեցինք, որ շոկե space-երը բեռ են։ Okay, որ ասեմ, մենք երկու բան ենք ցույց տվել, մենք ցույց տվեցինք, որ complete metric space-ը շոկե է, ու շոկե space-երը բեռ են։ Okay, ու այս նույն ապացույցն է, որ ասենք ես կարայի ուղղակի այս մասնավոր խաղը ասեի, ու այս մասնավոր խաղի համար ասեի, եկեք էսի վերցնենք հենց որ փակումը նախորդի մեջ լինի ու տրամագծերը նվազի ու վերջ։ Բայց ինձ թվում է ավելի հաճելի է իմանալ, որ մի քիչ ավելի գլոբալ բան է, մենակ բեռով չի այս աշխարհը։ Okay, ես եկեք սենց վերջակետ դնեմ, դե ասենք բան էր, corollary-ներ ասենք։ Բայց ոնց վերջացինք բեռի, որի բեռի կառուցումը։ Դե ցույց տվեցինք, որ շոկեի խաղում միշտ երկրորդ բանը, երկրորդ player-ը կարա հաղթի, ստրատեգիա գոյություն ունի երկրորդ խաղացողի համար, ու վերևը, ու հիմա եկեք սկսենք խաղ խաղալ, ասենք խաղը խաղում ես, առաջին խաղացողին ստիպում ես ինքը խաղա այս բաց բազմությունները, որ Հաղթում դատարկ չի գալիս, հետևից նայեցին, որ ինքը բեռ է։ Դե ոչ, դա սրանք ամենքը բաց։ Չէ, էդ եմ ասում, բեռի համար ինչ պիտի ցույց տանք։ Պիտի ցույց տանք, որ այս WN-ները հատում են։ Որ գիտես ինչ որ մեկը քո համար այս խաղը կարա հաղթի, դու այն առաջին, սենց ասեմ, որպեսզի այն բան որ ցույց ենք տալիս, որ շոկե խաղում երկրորդ խաղացողը ստրատեգիա անում, մենք երկրորդ խաղացողի հետ ենք մեզ նույնացնում, ուզում ենք երկրորդ խաղացողը կրի։ Բայց հետո որ ուզում ենք այս փաստը օգտագործենք, դու դառնում ես առաջին խաղացողը ու քո ուզած կրիսական բազմություններն ես տալիս, մեկը գիտես երկրորդ խաղացողը քո համար հատում է ինձ դնելու։ Չէ, որ մետրիկական տարածություն չի կարող ներկայացնել ամենուրեք հոսը հաշվելի բաների։ Մի հատ թարգման ինչ ես ասում, մի հատ անգլերեն ասա, կհասկանաս։ Չի կարելի ներկայացնել ամեն հաշվելի հաշվելի քանակով ամենուրեք նոսր բազմությունների։ Հաշվելի քանակով ամենուրեք նոսր բազմությունների միավորումը կոչվում է meager, մենք սահմանեցինք, ու մենք դու ասում ես, որ դու մասնավոր դեպք ես ասում դեռ թեորեմի։ Դու ասում ես, որ complete metric spaces are non-meager։ Իսկ ես ապացուցեցի, որ complete metric space-երում ոչ մի բաց բազմություն non-meager չի։ Okay։ Իրականում համարժեք են, որտեղ complete metric space-ում բաց բազմությունը կարաս մետրիկան փոխես complete սարքես։ Բայց դե տրուկ է, հիմա մենք ես ավելի general եմ ապացուցել։ Okay, ուրիշ հարցեր ես Ուղղակի complete space-ը, թե complete topological space-ը։ Topological space-ների համար completeness սահմանած չի։ Completeness-ը մետրիկայի մոտից է։ Չէ, նկատի ունեմ complete ու second countable, թե Հա, second countable պետք չի, մենք ստե չօգտագործեցինք որտեղ second countable, դրա համար թեորեմը չեմ գրել։ Complete metric spaces are bare։ Բայց դե այդ համարժեքության համար Մեր մոտ մեր ովքեր էին։ Այդ փոխեցինք, հա, խառնեցինք, ժողով, կներեք։ Ասենք սկզբից ասում եմ, որ we show that the countable intersection of dense open sets is dense. Oh, it's dense open sets Wn is dense. Okay, այսինքն այս Wn-ները dense open set-եր են, մեկից սկսած։ Հիմա ես վերցրեցի մի հատ open set, ոչ դատարկ, W0 անունը դրեցի, հատուկ։ Հա, կարամ W0 չասեմ, ուղղակի W ասեմ, okay։ Վերցրեցի մի հատ non-empty set W։ Հիմա դրանից հետո ուզում եմ ցույց տամ, որ այս W-ն հատած էս բոլոր dense open-ների հետ հատում։ Նայ, որպեսզի ցույց տամ, որ այս W-ների intersection-ը dense է, ինչ պիտի ցույց տամ։ Պիտի վերցնեմ մի հատ բաց բազմություն ու ցույց տամ, որ այս Մենք ասենք ցանկացած նվի մեջ կա, այդ ցանկացած դու կհատենք այն մնացած ծառի հետ, Հա։ Հիմա էսի քո ցանկացած գունդն է։ Էս քո ցանկացած բաց KGB։ Դու ուզում ես ցույց տաս, որ էսի KGB է։ Այդ ցույց տալու համար վերցնում ես մի հատ սենյակ W։ Ուզում ես, որ այդ սենյակում քո KGB-ից մարդ գտնես։ Այդ մարդ գտանք այս խաղի միջոցով, որտեղ ես երկրորդ խաղացողը ձև ունի այդ խաղը հաղթելու։ Ու մենք այս առաջին խաղացողին խաղցրեցինք ինչ։ Խաղցրեցինք այս W-ն, այդ վերցրած սկզբնական բազմությունը, այդ սենյակը։ Ու հետո կա այս բանը, այն intersection-ում հանդիպած բազմությունները, որ ուզում ես ցույց տաս, որ սրանց հատումը KGB է։ Ու ինչ գիտենք, որ այս բոլորի հատումը ոչ դատարկ է լինելու, մասնավորապես մեր W-ների հատումը ոչ դատարկ է լինելու։ Всё-таки ես որոշեցի այս ինդեքսը հետ դնեմ։ Իսկ մենք այն վերևի համարժեքություն չենք օգտագործել, այս average-ից, profit-ից։ Չէ, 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 ոչ մի բան չենք օգտագործել։ Ասենք, այդ օգտագործել ենք բանի համար, որ it's enough to show this։ Հա, օգտագործել ենք։ Բայց մենք վերևի property չենք սահմանել այս topological space-ի համար։ Հա, էդի սահմանված է topological space-ի համար։ Չէ, second countable չէ, մենք չէ, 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 upgrade-ը ոչ մի։ Let X be a topological space։ Topological space-ը մեզ մոտ second countable։ Չէ, այդ ում չէ, բարձրացած։ Դա չենք սահմանել։ Մենք լավ, արի metric space դրեմ։ Metric space, metric։ Topological space չենք սահմանել, okay։ Բայց էսի ճիշտ է տոպոլոգիական տարածությունների համար, ցանկացած։ Topological space-ը second countable։ Topological space-ում ոնց completeness-ի չսահման չեն կարող, ոչ ասենք որ նվազող Դիամետր, նույն բանն է, կոշին, մետրիկ բան, դիամետր, բոլորի համար մեծ բան է պետք։ Բայց ես ինչ եմ ուզում ասեմ, որ ոչ մետրիկական տարածությունների համար, որոնք լոկալ կոմպակտ են, այս թեորեմը ճիշտ է։ Ես դրա համար էի տենց գրել։ Ու այդ որ տոպոլոգիական տարածություններ կանցնենք, լոկալ կոմպակտ կանցնենք, ես էդի դες տնային կտամ, որտեղ նույն ապացույցն ալնելու, էլի ցույց ես տալու, որ շոկեի խաղում հաղթում է երկրորդ խաղացողը։ Ուրիշ հարցեր։ Բայց մենք հասկացենք այդ countable-ի օգտագործել, այն վերևի։ Այն վերևի upgrade-ի համար արի գնանք նայենք, արի հերթով գնանք նայենք։ Okay, մեկից երկուսը, որ եթե ամեն բաց բազմություն ոչ միգր է, ուրեմն կոմիգրները պետք է տենց լինեն։ Խի, որովհետև կոմիգրի լրացումը միգր է, սահմանումից ելնելով, ու միգր բազմությունը չի կարա պարունակի իր մեջ բաց բազմություն, որտեղ բաց բազմությունները նոր միգր են։ Okay, անցանք առաջ։ Երկուսի ու երեքի համարժեքությունը upgrade property-ն է, որը ոչ մի բան չի օգտագործում, զուտ ասենք սահմանումն է օգտագործում, ուր upgrade-ը։ S, որ հավասարազոր է, որ S-ը կոմիգրը հավասարազոր է, որ պատկանում ես countable intersection տենց ասած։ Այս զուտ միգրի սահմանումից է ելնելու։ Countable բառը այստեղ գալիս է միգրի սահմանումից, որտեղ միգրը սահմանվում է որպես countable union of nowhere dense sets։ Ուրիշ տեղ չենք օգտագործում մենք։ Okay, հետո երկուսից մեկ էլ հետևում է, որ եթե ունես, okay, եթե ուզում ես ցույց տաս էսի տենց է, որ ուզում ես ունես որ էսի տենց է, ուզում ես ցույց տաս, որ միգր open set-երը միգր չեն։ Եթե open set-ը միգր է, իր complement-ը լինում է կոմիգր ու դες չի լինի, եթե քո open set-ը դանդաղ չի։ Всё, ստե ոչ մի բան չենք օգտագործել second countable։ Okay, ու այս թեորեմը ճիշտ է ոչ second countable նույնիսկ տարածությունների համար։ Okay, մի հատ corollary գրեմ, առաջին corollary in Baire spaces. E.g. complete metric spaces. Example. Complete metric spaces. A set is comeager. Հազա upgrade այսի comeager. If and only if it contains a dense G delta. Այնտեղ ասում էինք if and only if it contains a countable intersection of dense open sets. Պարզ է dense G delta-ն այդպիսին է, բայց ամեն intersection of dense open set չի, որ dense է ստացվում, իսկ Բեր տարածություններում տենց է։ Հիշում եք, այնտեղ գրեցինք in particular, ստեղ գրել էինք in particular dense G delta sets are comeager։ Հիմա ես գրել էի the converse holds in Baire spaces։ Ու հիմա տենք, այդ տարածություններում ենք ու converse-ը ճիշտ է։ Okay, so բազմությունը comeager է, if and only if ինքը contain անում dense G delta։ Այս dense G delta արտահայտությունը ոնց որ բան լինի, այն շուտ ասելու կլինի, էլի, այն ասենք որ նամանավանդ որ անալիզով զբաղվողներն են զեկուցում, ելույթ ունենում, իրանք даже comeager բառը չեն էլ ասում։ Ասենք ուզում են ցույց տան ինչ-որ բազմությունը մեծ է, իրանք ուղղակի ցույց են տալի, որ այդ բազմությունը dense G delta է, ու տենց էլ ասում են։ Ու որ ես իմ առաջին PhD առաջին տարում գնում էի սեմինարների, ասում էի, լավ, այս մարդիկ ցղկված dense G delta set-երի վրա, ի՞նչն է իրենց special բանը, ուղղակի փաստորեն այդ dense G delta նշանակում է, որ ահա որ մեծ է։ Okay, այս sense, հետո ուրիշ corollary, an open subset of a Baire space is also Baire. Էսի սահմանումից է հետևում զուտ։ Another corollary, or էսի observation, էսի corollary չի։ Observation։ Էս էլ observation, որտեղ զուտ սահմանումից ելնելով է։ Էս սրանք պիտի դնեի այն այս սրանից առաջ, թեորեմից առաջ պիտի դնեի։ Կարող է տուն գնամ փոխեմ։ Այստեղ պիտի դնեի, էսի observation-ները այստեղ պիտի դնեի։ Okay, մեկ էլ այս real corollary-ն, բանից, Baire category theorem-ից, this dense F sigma subsets, dense meager dense subsets, meager dense subsets are not G delta. Actually, էսի complete metric space-երում էլ է ճիշտ, in complete metric spaces. Okay, էս ինչի է sense։ Կարող ենք in Baire spaces, ավելի general։ dense, meager dense subsets are not G delta. In particular, Q-ն ինչ ձևի ենթաբազմություն է։ F sigma, G delta, ինչ է։ F sigma է, ինքը union է, բաց, փակ կետերի հաշվելի միավորում է, չէ՞։ Q-ն F sigma է, բայց G delta չի։ Q is F sigma, sigma by definition, but not G delta. Ու էսի առաջին անգամա, որ մենք բազմության complexity ցույց տվեցինք։ Մենք ցույց տվեցինք, որ այս Q-ն ինչ-որ complexity ունի, ինքը G delta չի։ Okay, այսի առաջին անգամ ասենք, որ մենք սենց բան ենք արել։ Հա, կարաս ցույց տաս, որ բազմությունը բաց չի, փակ չի, տենց բաներ, բայց ասենք, էսի ինչ-որ complexity մասին է արդեն խոսում, ու էսի զուտ Բերի թեորեմից ելնելով ենք ասել, որովհետև is not a G delta subset, not G delta, is an F sigma, but not a G delta subset of R. Subset of R. Այս երկրորդ property, էսի հետևում է նրանից, որ R-ը complete metric space է, հետևաբար ինքը Baire space է, հետևաբար meager բազմությունը չի կարող լինի G delta։ Ու հիշում եք, corollary from this is that there is no continuous function, there is no function f, there is R such that that's continuous, whose that's continuous at Q or on Q, or at Q, but discontinuous at R minus Q. Ինչի, որովհետև մենք ցույց տվեցինք, որ the set of continuity points is G delta. And so Q-ն չի կարող լինի its set of continuity points. Proof, the set continuity points of F is G delta, hence cannot be Q. Okay. Իսկ ամենայն R-ը նույն չի կարող։ Դե նույնպես, հա։ Այս որ R-ը հիմա R, այդ երկրորդ R-ը ավելի չի, չէ՞, որ Չէ, ինչ որ ցանկացած մետրիկական տարածություն։ Էսի A կետը գրենք, a set is meager and only if it's comeager, էսի ջնջենք, գրենք, էսի ստե գրենք, ու մեկ էլ ցենք տառը գրենք, որ comeager sets are non-meager։ Are non-meager. Otherwise, the whole space would be meager. Space. Ահա, էսի լավ ասացինք։ Okay, so հիմնական բանը, որ Բերի տարածություններում comeager բազմությունները meager չեն կարող լինել, այսինքն իրենք մեծ են ու մասնավորապես ոչ դատարկ են։ In fact, իրանք dense են, չէ՞, dense, այդ է բանը։ Okay, so ու էս էլ զուտ սահմանումից է ելնելով, որ an open subset of Baire space is Baire. So մետրիկական տարածություններում բաց, complete մետրիկական տարածություններում եթե վերցնես բաց բազմություն, չնայած ինքը աչքի complete չի երևում, բայց մեկը ինքն էլ է, իր մեջ Բերի կատեգորիայի թեորեմը տեղի ունի, այսինքն ինքը Baire space է։ Okay, էլ ինչ ասենք ստե, վերջ, չէ, ոնց որ վերջ էս բաներից, corollary-ներից։ Հա, այս corollary-ին մի հատ էլ խոսանք, ասենք այս corollary-ն ինչ է ասում։ Ասում է, որ եթե այս ֆունկցիայի continuity կետերը վերցնես, անպայման ինքը ֆորմ ա անում G delta բազմություն, այսինքն դուք տնային արել եք։ Q-ն չի կարող լինի այդ բազմություն, որտեղ Q-ն G delta չի։ Էսի բանով է կարան, չէ, PSP-ով է կարան։ Էսի PSP-ով է կարանք անենք, որ Q-ն G delta չի կարող լինի, որտեղ G delta բազմությունները կարաս իրենց լրիվացնես, ուրիշ մետրիկա փոխելով ու perfected property-ն կխանգարվի։ Այսինքն այդ երկու property-ից, այն որ ինքը վեր ա ու այն որ ինքը PSP ա, իրանք լրիվ կատեգորիկ տարբեր property-ներ են, բայց նույն conclusion-ը ունենում Q-ի վերաբերյալ։ Okay, ես էլ բան չեմ ուզում ասեմ, ուրիշ հարցեր ունեք։ Մի հատ սենց ա, որ ապացուցեցինք, որ open boundedness ունեցողները zero dimension ունեն։ Չէ, սահմանացին։ Սահմանեցինք, դրա բանը, դրա one dimension-ը կա ու Հա, դրա n dimensional-ը կա, շատ լավ հարց ա, այդ կոչվում է topological dimension։ Ու ասենք, դրա մասին չգիտեմ ինչի չի պատմվում նորմալ հասարակ կուրսերում, ու ես դա պատահական եմ սովորել, որ dimension-ը սենց է, ինդուկցիայով է սահմանվում, ռեկուրսիվ սահմանում է, zero dimensional-ը հասկացանք ինչ է, չէ, որ ունի հենց տենց է zero dimension։ Zero dimensional-ը հենց տենց է, մենք սահմանեցինք, եթե որ clopen բազմություն, այսինքն clopen բազմությունը ինչ բազմություն է։ Դե այն բազմություններն են exactly, որոնց boundary-ն դատարկ է։ Հիմա այս բանից ելնելով մենք ինդուկցիան կարող ենք անել։ Դատարկ բազմությունները անվանում ենք -1 dimensional։ Okay, դատարկը -1 dimensional։ Եզրագծերը clopen են։ Եզրագծերը, հա, էդի one dimensional-ն է, եզրագծերը որ clopen են։ So zero dimensional սահմանում ենք, որ բազիս ունի բաց բազմությունների, ում եզրագծերը -1 dimensional-ոնց են, այսինքն դատարկ։ Հիմա one dimensional-ը լինում է բազիս ունի բազմությունների, որոնց եզրագծերը zero clopen են, այսինքն Ոնց կարող է open լինի եզրագծը։ R-ը մի dimensional-անոց։ Ինչի, որովհետև ինտերվալների եզրագծերը ինչ են։ Երկու կետը, էդի zero dimensional մեռնում է։ Երկու կետանոց տարածությունը zero dimensional է։ Հա, okay, միգուցե Այսինքն տարածքի կողմի բաները մոռանում։ Հա, այս որտեղ ցկեմ այդ definition-ը, zero dimensional, ասեք, Restriction, չէ՞։ Հա, restriction ես նայում։ In general, clopen sets equivalently the boundary, their boundaries, their boundary is empty, which by definition we say -1 dimensional. Dimension-ները ոնց լուրջ հատկություններ ունեն։ Շատ լուրջ։ Ու դա ասենք արդեն ոնց որ dimension theory է կարող կան, ու ասենք Brouwer-ը բան, որ ասենք ուզում են ասեն, որ խոսքի n-1 dimensional space-ի մեջ չես կարող embed անես n dimensional-անոց ball կամ սֆերա, թեկուզ։ Այս դրանք սաղ այդ fixed point theorem-ներն են, որ Brouwer-ի theorem-ներն են, Հա, մի բան զուտ RN-ում էլ կարա պետք է, չէ՞։ Հա, զուտ RN-ը n dimensional-անոց է։ Ու մենք գիտենք, որ RN-ը n dimensional-անոց է, ինչի ելնելով, linear algebra-ից ելնելով։ Դե ուրիշ notion կա dimension-ի, չէ, այդենք բաների։ Ասում ենք RN-ը n dimensional-անոց է, պարզվում է նույնիսկ որպես տոպոլոգիական տարածություն է RN-ը n dimensional-անոց։ Բայց կան նա Հա, որտեղ գնդի ոնց որ եզրագիծը բան է։ Գնդի եզրագիծը նախորդ բանից է։ Okay, եկեք սենց գրեմ, so definition, as a topological space ոչ second countable is n-dimensional. This հատուկ երեկի If it admits a basis of open sets U such that the boundary of U is n minus 1 dimensional in the relative topology. On the empty space, the empty space is minus 1 dimension. Մինուս 1-ից որ սկսեք, սա zero dimensional մեկ կստանաք և այլն և այլն։ Ու so, ասենք examples, so for example, Rn is n dimensional. Okay. Manifold-ների համար է ասում, Հա, Rn-ով ես դա սահմանում dimension։ Հա, կարա անվերջականի manifold լինի, որ քեզ, ասենք, R-ի բնական թվեր աստիճանն է պետք, որ այդ manifold-ը իրականացնի։ Բայց այդ դրանց այդ իրանք ոչ ստանդարտ manifold-ներ են։ Այսինքն manifold-ի որ սահմանումը նայես, n-ը վերջավոր է։ Դե կարող բազիսները վերջացնել։ Չէ, բայց այդ բազիսով սահմանումը ինքը տոպոլոգիան ընդհանրապես անտեսում է, չկա դեռ։ Abstract linear space է, ու որպես linear space, որպես գծային տարածություն, ինքը n dimensional-անի է, բայց այնտեղ dimension բառը լրիվ ուրիշ իմաստով է սահմանվում, քան էս։ Հա, դրանք ասենք Rn-ի համար Hausdorff dimension-ն էլ է Rn-ի n։ Հա, հա, Hausdorff dimension-ը ուրիշ dimension-ի notion է, որ ավելի refined notion է, քան էսի։ Էսի ամենա rough notion, ամենադախ notion-ը, դախ չէ, բանն է, ոնց ասեմ, կոշտ, ամենակոշտ notion-ը էսա, որ նենց շատ չի, մանր չի նայում կետերին, թե ոնց են իրանց պահում։ Ֆրակտալը չի տենա ինքը կյանքում, որ ֆրակտալ է։ Իսկ Hausdorff dimension-ը կտենա, որ կանտորը նենց zero dimensional-անի չի, ինչ որ, հա, հա, որ Hausdorff-ը առանց հենց ռացիոնալ տիպ է, բան տիպ է, ոչ բան տիպ է, ոչ լրիվ տիպ է։ Anyway, կա Minkowski dimension, կա Hausdorff dimension, կա Minkowski dimension, նրանք տարբեր թվեր են, տարբեր թվեր են, ուղղակի Rn-ի վրա բոլորն էլ n են տալու, ասենք։